Վատիկանի Սիքստինյան մատուռի ծխնելույզից սպիտակ ծուխ է բարձրանում, Սուրբ Պետրոսի հրապարակում զանգերը ղողանջում են ողջունելով նորընտիր պապին։ Պատմական այդ պահին անհամբերությամբ սպասում էր ողջ կաթոլիկ աշխարհը։ Ամերիկացի Հռոմի պապ New York Times-ը տպագրում է առաջին պատմական էջը Հռոմի պապ Լևոն 14-րդի մասին։ Միջազգային մամուլը ուշադրություն է հրավիրում նորընտիր պապի կենսագրության մանրամասների վրա, որի անունը հայտնի դարձավ կոնկլավի երկրորդ օրը երրորդ ընտրությունից հետո։ Հռոմի նոր պապի առաջին ուղերձը հավատացյալներին խաղաղության մասին էր։ La pace sia con tutti voi. Խաղաղություն բոլորիդ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, սա հարություն առած Քրիստոսի առաջին ողջույնն է։ Ես կցանկանայի խաղաղության ողջույններ փոխանցել ձեր ընտանիքներին, բոլորիդ, որտեղ էլ լինեք։ Բարին ընդ ձեզ։ Այնուհետև Լևոն 14-րդը շնորհակալություն է հայտնել իրեն ընտրած կարդինալներին ու շարունակել խոսքը։ Consentitemi di dar seguito a quella stessa benedizione. Թույլ տվեք շարունակել օրհնությունը։ Մենք բոլորս կարող ենք միասին գնալ այն հայրենիքը, որն Աստված պատրաստել է մեզ համար։ Հատուկ ողջույններ հռոմեական եկեղեցուն։ Պապն իսպաներենով շնորհակալություն է հայտնել Պերուի իր նախկին թիմին, իտալերենով կոչ է արել հավաքվածներին աղոթելու Մարիամ Աստվածածնին նրա բարեխոսությունը ստանալու համար։ Հռոմի 267-րդ պապը ամերիկացի կարդինալ Ռոբերտ Պերևոստը ընդունել է Լևոն 14-րդ անունը։ Վատիկանը վաղուց նման անունով պապ չէր ունեցել, վերջինը Լևոն 13-րդն էր, որն ընտրվել էր 1878 թվականին ու պաշտոնավարել մինչև մահը 1903 թվականը։ Լևոն 14-րդը վերջին մի քանի պապերի համեմատ ավելի երիտասարդ է։ 69-ամյա Լևոն Պերևոստը ծնվել է Չիկագոյում, իտալացի և ֆրանսիացի իսպանացի ծնողների ընտանիքում։ Նա Ֆիլադելֆիայում ստացել է մաթեմատիկոսի կրթություն և 1977 թվականին միացել է Սուրբ Ավգուստինոսի միաբանությանը։ Ծառայության զգալի մասն անցել է Պերուում, որտեղ ձեռք է բերել բազմակողմանիորեն զարգացած եկեղեցական առաջնորդի համբավ, աչքի է ընկնում չափավորությամբ։ Ռոյթերսը հրապարակել է այն տան կադրերը, որտեղ Հռոմի պապն անցկացրել է մանկությունը։ Նրան ճանաչող տեղացիներին ուրախացրել ու զարմացրել է կոնկլավի ընտրությունը։ Կաթոլիկ աստվածաբանական միության ուսանող Գարդիս Ուոստն ասում է. I didn't think an American pope would actually ever be elected in my lifetime. Even though he probably was Չէի կարծում, որ ամերիկացին երբևէ կընտրվի, թեև նա հավանաբար լավագույն ամերիկացի կարդինալն էր որպես թեկնածու, բայց ակնհայտ է, որ ամերիկյան անունը ընկալելի չէ աշխարհի համար։ Ահա թե ինչն է ինձ ամենաշատը զարմացրել այս ընտրություններից։ Հռոմի պապ Լևոն 14-րդը կաթոլիկ աստվածաբանական միության շրջանավարտ է, որը ես այժմ ավարտելու եմ, եւ նա ստացել է աստվածաբանության մագիստրոսի աստիճան, որը ես ստանալու եմ 2 շաբաթից։ Այնպես որ կարծում եմ, սա բավականին լավ պահ է ինձ համար։ Ես որոշ նմանություններ ունեմ Հռոմի պապի հետ։ I share some similarities with the Pope. Վատիկանի նոր հովվապետը մոտ 1.5 միլիարդ կաթոլիկների առաջին ամերիկացի պապն է։ 69-ամյա պապը իր միսիոներական գործունեության մեծ մասն անցկացրել է Պերուում և կարդինալ է դարձել միայն 2023 թվականին։ Նա հազվադեպ է հանրությանը ներկայացել, մինչև օրս եզակի հարցազրույցներ է տվել լրատվամիջոցներին, գրում է Ռոյթերսը։ Լևոն 14-րդը Հռոմի 267-րդ պապն է։ Նրա նախորդը Ֆրանցիսկոս պապը մահացել է ապրիլի 21-ին 88 տարեկանում ծանր հիվանդությունից հետո։ Ֆրանցիսկոսը 12 տարվա առաջնորդության ընթացքում մի շարք բարեփոխումներ է կատարել կաթոլիկ եկեղեցու համակարգում և թույլ տվել քննարկել մի քանի վիճահարույց հարցեր, այդ թվում կանանց ձեռնադրությունն ու փոքրամասնությունների ամուսնությունները։ Մինչ կաթոլիկ աշխարհը փորձում է հասկանալ նորընտիր պապը շարունակելու է արդյոք Ֆրանցիսկոսի բարեփոխումները, թե ավելի հակված է պահպանելու և ամրապնդելու կաթոլիկ եկեղեցու հին ավանդույթները, Լևոն 14-րդը իր որպես պապի առաջին պատգամի սկզբում դիմելով կարդինալներին հայտարարել է, որ հույս ունի իր ընտրությունը կօգնի կաթոլիկ եկեղեցուն լույս բերելու։ Նա հստակեցրել է, որ մտադիր է շարունակել Ֆրանցիսկոս պապի սոցիալական արդարությանն ուղղված քաղաքականությունն ու ավանդույթները։ Լևոն 14-րդի գահակալության արարողությունը տեղի կունենա մայիսի 18-ին։ Աննա Նազարյան, Ռադիոլուր։